խիղճ ներին, նրանք հաստատ գիտեն, թե ում մասին է այս օրենքը եւ իրենք այդ մտահոգությունները արդեն իսուց են դնում մեր հասարակությանը։ Մեկ հարցել պարոն Քոչարյան, դուք ինչ եք կարծում վարչապետին վերաբերող այդ կադրերի արտահոսքի շրջանակում։ Խնդիրը հանրային հեռուստաընկերության մեջ է, թե աշխատակազմի մեջ է, ովքեր պետք է պատասխանատվություն կրեն, եւ իրավամբ նշվեց, որ նաեւ անվտանգության խնդիր կա ի վերջո նաեւ, այսինքն այդ ընթացքում գուցե երկրի ղեկավարի կողմից մի բան ասվեր, որը չպետք է հասանելի դառնար եւ բոլորը դրանից տեղյակ լինեին։ Միարժեք անվտանգության խնդիր գոյություն ունի, բայց այստեղ ոչ պրոֆեսիոնալ դրսևորման խնդիր գոյություն ունի, բայց ամեն ինչից զատ հստակ կառավարության լրատվական կառույցի ղեկավար երեկ տարածեց հաղորդագրություն և պահանջեցին, որպեսզի հիմնավոր բացատրություն տրվի կառավարությանը, թե ինչպես է դա տեղի ունեցել։ Հիմնավոր բացատրության մեջ կարծում եմ ներառված պետք է լինեն և անվտանգային խնդիրները, ընդհանրապես նման երևույթներ ոնց կարան իրականություն դառնան, որովհետև 15 րոպե շուտ այն գործընթացը, որը որ տեղի ունենում վարշապետի և այդ կապողու հետ կապված, դա պետք է ստանան հստակ բացատրություն, որպեսզի ապագայում, և պետք է հետևանք ունենա, որպեսզի ապագայում նման բաստողումներ չլինեն։ Եվ բավարարվել միայն ոչ պրոֆեսիոնալ մոտեցումներով, դա քիչ կլինի, որովհետև դուք էլ նշեցիք, որ այստեղ խախտված է նաև անվտանգային որոշ հարցեր։ Եթե թույլ